Այս կադրերում սպասարկում են Wizz Air-ին պատկանող Airbus A321-ը, որը շուտով թռնելու է դեպի պորտուգալական Պորտու։ Իսկ այս փոքրիկ ինքնաթիռը LOT-ի Embraer 175 S-երից է։ Ի դեպ, ես հենց այս տիպի ինքնաթիռով էլ թռնելու եմ դեպի Լյուբլին։ Բայց այս մեկը թռնում է դեպի լեհական Ռեժով քաղաք։ Իսկ այստեղ անցնում է British Airways-ի Airbus A320-ը, որը մեկնում է դեպի Լոնդոնի Heathrow օդանավակայան։ Իսկ այս կադրերում դուք տեսնում եք Լեհաստանի ռազմաօդային ուժերի Airbus C295M բեռնատար ինքնաթիռը։ Իսկ այս գեղեցիկ լիվրեայով ինքնաթիռը Նիդեռլանդների ազգային ավիափոխադրող KLM-ի Boeing 737-800-ն է։ Իսկ վերջում տեսեք, թե ինչ հետաքրքիր կադր բռնացրեցի։ Փոքրիկ Embraer-ի կողքով անցնում է նույն LOT-ի արդեն հսկա Boeing 787-9 Dreamliner-ը, որը մի քանի ժամից մեկնելու է ամերիկյան Չիկագո։